Կիսվեք ձեր դժվարություններով ու տպավորություններով։ Շոկա։ Շոկա։ Ուրիշ ամեկդ մի բան ավել ասեք։ Շոկա է աշիջ։ Սաթինեն, Սաթիկը ձեն չի անում։ Ու դուք հիմա Երևանում նստած ցեխերի փոշու մեջ առանց ձյան։ Լիժեքդ լայն ոտեր դուժգին։ Արմ հլը մետ ջղայն դեմքարա նոր գնա։ Կտամ կսպանը հա։ Հը Վաղ ջան, ինչ կասես։ Լավա, հասանք, ստեղ սկսելու ենք պարապել։ Վաղը լրիվ դիվերսանտ է այսօր։ Այսօր առաջին անգամ հանել ենք առաջին անգամ ծեր վրա, ու այսօր ենք սովորել են բավականին լավ իջնում։ Վահակ, նկարում ենք քեզ, Վահակ ջան, ոնց ես։ Այ, ապրես։ Տորմուզ մի տու, նորմալ է, գնա հանգիստ։ Շատ լավ, այ, ապրես, հետենց, դե ես գնացի։ Են մեր մասի սարը, են խմբի մնացած մասը։ Ոնց է։ Հելի մետ, դեմքը նկարենք։ Ոնց ես։ Ընգար, լավն էր բայց։ Հետ ես նստում, սատ առաջ գնամ արմնով։ Հեսը հետ ես ընգնելու։ Մենք հիմա գտնվում ենք Արագածից Գյուրական իջնող ճանապարհին, ու սենց գյուղի մեջով հեթալու ենք։ Եղանակը կայպան, շող, այդ ձուն, դրա համար բոլորս հանվել ենք, դու բոլորս չէ, լավ, ամեն դեպքում տղեց մի մասը հանվել ենք, ճանապարհ ճանապարհ, ոնց ենք եղբայր, պարոն Բազրչյան, կոմենթեք իրավիճակը, իրավիճակը դա, դա, բայց ավեսով գնում ենք առաջ։ Արդեն մտել ենք գյուղ։ Ինչ, ախպերիր ջան։ Ու այսենց մենք այսօր Արագածից իջանք մինչև Բյուրական, եղանակը ընտիր, ծուն, բայց շոգ, արև, բայց կայֆ, արև ու կայֆ, լավ սենց ասեմ, ու լիքը լավ ժողովուրդ մեզ հետ։